Սիրելի բարեկամներ, ARTN հեռուստաընկերությունը պարբերաբար անդրադարձ է կատարում մեր հայ համայնքում տեղի ունեցող բոլոր կարևորագույն իրադարձություններին։ Հիմա մենք մեր տաղավարում այստեղ հյուրընկալել ենք շատ հրաշալի մարդկանց, որոնց հետ միասին խոսելու ենք մայիսի 5-ին կայանալիք ներկայացման մասին, այսուհետ ներկայացման մասին է խոսքը գնում, եւ այնտեղ ներգրաված տաղանդավոր դերասաններից մի քանիս այստեղ մեզ մոտ են, մեր տաղավարում, նրանց հետ միասին ծավալելու ենք հետաքրքիր զրույց, ծանոթանալով թե նրանց այսպես որոշակի գործունեություն էին, բայց առավել մանրամասն այսուհետ ներկայացման մասին կխոսենք, որը տեղի ունենալու Glendale High School Auditorium-ում։ Մանրամասն ինֆորմացիայի համար նշված հեռախոսամարով զանգարեք, ամրագրեք ձեր տեղերը, որովհետև նման ներկայացում ու նման ծավալի ներկայացում շատ չէ, որ պատահում է այստեղ մեզ մոտ, այնպես որ մենք առիթ կունենանք վայելելու այսուհետը մայիսի 5-ին, եւ այսուհետ կասենք շնորհակալություն այն մարդկանց, ովքեր աշխատել են այս ներկայացման շուրջ։ Սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին, Արթուր Դարփինյանը, այսուհետ ներկայացման բեմադրող, ռեժիսոր, դերասան նաեւ, եւ Մարինե Մինասյան, բարի առավոտ, եւ իհարկե Պապը Պողոսյան, ինչպե՞ս եք, լավ է ամեն բան։ Փարքաստը։ Շնորհակալություն, որ մեր այսպես հրավերը չմերժեցիք եւ ներկա եք, մենք միասին կզրուցենք այսուհետ ներկայացման մասին, առավել մանրամասն, բայց մինչ այդ Արթուր ջան, թույլ տվեք խոսել դերասանների մի փոքր այսպես անցած ճանապարհի մասին, կրթությունից ամենակարևորը, որը մեր հեռուստադիտողներին եւ մեզ բոլորիս հետաքրքիր է։ Իհարկե ձեզ բազմիցս հանդիպել ենք տարբեր հեռուստանովելներում, տարբեր ներկայացումների մեջ, բայց արդյոք կա եւ ունեիք դերասանական կրթություն։ Շատ լավ, նախ շնորհակալություն կրկին անգամ հրավիրելու եւ գեղեցիկ էներգետիկ տաղավարի համար։ Այո, շնորհակալություն։ Դերասանական կրթության հետ կապված, որպես այդպեսին թատրական ինստիտուտում չեմ ուսանել, բայց սերը փոքրուց եղել է միշտ։ Ինքնակրթվել ու մասնակցել եմ դեպի կինո, առաջին քայլերս, որ եղան դեպի կինո հաղորդաշարին հանրային հեռուստաընկերությունով։ Առաջին տեղը չէ, բայց հաղթողներից մեկը եղավ, որը ինձ հնարավորություն տվեց մեկնել Հոլիվուդ այստեղ եւ ուսանել դերասանական արվեստին ավելի ամերիկյան կողմով ավելի մոտ լինելու։ Այո։ Երկար չէր, ամիսներ էր, բայց շատ ինֆորմացիա տվեց ավելի կոնկրետ ու ավելի հետաքրքիր ձևով մոտենալու դերասանական արվեստին, որից հետո վերադառնալով հայրենիք արդեն որոշակի գործունեություն ծավալեցի արդեն թատրոնում, եւ թատրոնում միաժամանակ խորեոգրաֆիայի պետական թատրոնի դերասան եմ եղել ու հրավիրված տարբեր ներկայացումներում ու շրջագայել ենք դա երեխաների համար, մանուկների համար, նույնպես ներկայացումներ ենք արել ու TV-ում էր զբաղվածությունս հիմնականում շատ, որպես TV ձայն, հաղորդումներ, հաղորդաշարեր։ Ինձ հետաքրքիր է TV-ին մեկ այլ բնագավառ է, բնականաբար բոլորս պատկերացնում ենք, հա, էկրանից այս կողմ ինչ է տեղի ունենում, կարող ենք ստոպեր տալ եւ այլն, բայց բեմադրությունը, ներկայացումը մեկ այլ բան է, դա ուղիղ ռեժիմում աշխատելն է, այն էլ ներկա հանդիսատեսի առջև, որոնք այսպես պարտավորեցնում են, հա, դժվար չէ, ասենք այսպես միանգամից փոփոխությունը բեմ ու տեսնում ես ինչ է տեղի ունենում։ Ասեմ, քանի որ ինձ մոտ այնպես ստացվեց կյանքի բերումով, որ տարիներ առաջ այդ ամենը ինձ մոտ պատահեց միանգամից երկուսն իրար հետ, եւ TV-ին, եւ ներկայացումները, կարողանում էի չեքվել, բայց հիմա երկար ժամանակ արդեն TV-ում էի, ու այս առաջարկը, որ ստացա, առհասարակ իմ անձի համար, որպես նորից մեկ քայլ առաջ էր, որպես դերասան, որ նորից չքվեմ, որովհետեւ կոմպիտացած արդեն ոնց որ հետ էինք վարում քիչ-քիչ, ու սա շատ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեց իմ կյանքում, ու շատ ուրախ եմ, որ ես դարձա այն մարդը, ով կաշխատեմ այս կազմի հետ, հրաշալի կազմի հետ, պրոֆեսիոնալ կազմի հետ։ Եվ վստահ ենք, որ հաճախակի ձեզ կտեսնենք տարբեր ներկայացումների մեջ, ուրախ ենք այդ կապակցությամբ, դա իհարկե վստահ եմ Արթուրը կարողացել է իր ճիշտ աչքով նկատել այն մարդկանց, ովքեր այս ներկայացման մեջ ներգրաված են, իհարկե կան էլի դերասաններ, որոնց մասին առավել մանրամասն Արթուրը կներկայացնի, բայց հիմա Մարինե Մինասյան, ձեր կրթության մասին էլ մի փոքր խոսենք, այսպես դերասանական է կրթությունը։ Հետաքրքիր է ստացվում, որովհետև ես էլ չունեմ դերասանական կրթություն։ Ստացվել է այնպես, որ տարիների ընթացքում
փորձ եմ ձեռք բերել արդեն աշխատելով, սկզբում որպես հաղորդավարուհի էի, բնականաբար երկար ժամանակ աշխատում եմ Armenia TV-ում, դրանից հետո հրավեր ստացա Կյանքի գինը հեռուստասերիալում մասնակցելու, ավելի ճիշտ փորձելու, որից հետո հաստատեցին իզարմանս ինձ, ես չէի սպասում, ու տենց վախեցած ասեցի, բայց ես չեմ կարող եւ այլ եւ այլ, ասեմ դու վստահի մեզ, այդպես սկսվեց, ամեն ինչ սկսվեց այդտեղից, ուղղակի իմ բախտը բերել է նրանով, որ ես միշտ շրջապատված եմ եղել լավ մարդկանցով, լավ դերասաններով, լավ ճիշտ հոգատար մարդկանցով, ովքեր սկսած այն ժամանակ սկսեմ Կյանքի գինից Ալեքսանդր Խաչատրյան, Ալլա Թումանյան, Սամվել Սարգսյան, իմ պապան այնտեղ, որ խաղում էի, Ռոբերտ Հակոբյանը շատ է օգնել ինձ, բոլորը օգնում էին, հետո արդեն հետագայում Արտուրը, որից շատ բաներ եմ սովորել, իրեն շնորհիվ ես կարող եմ ասել, որ ես մի քիչ մոտեցա այս մասնագիտությանը, չունենալով նաև կրթություն ոնց որ եւ պապը, տարիների ընթացքում աշխատելով ձեր բերեցի այդ հմտությունը։ Սա էլ հենց հիմա ինձ ներկայացնել, ոնց որ կարելի ասել կրթության ընթացքն է, կրթությանը էլի փուլում ենք, որովհետեւ Արտուրը Դարփինյան մի ֆանտաստիկ պրոֆեսիոնալ ազնվորություն է իր գործի մեջ, որ եւ կարողանում է վարկյանապես ճկվել ու մտնել բոլորի կերպարների մեջ, մոռանալով իր կերպարի մասին շատ ժամանակ, եւ օգնում է ամեն մեկիս ու կարելի ասել սա դասավանդում է մարդը, մեզ նորից ջարդում է, մեզ նորից փորձում է, փոխում է, մենք այսպես այս տեսակ մարդկանց հետ ենք սովորելու կրթվում ինչ օրս։ Ինձ թվում է Արտուր Դարփինյանից շատ բան ոչ միայն սովորում ես դերասանական արվեստում, այլև մարդկային բազմաթիվ գեղեցիկ արժեքներ կան, որոնք որ բացահայտում ես մարդու մեջ, ես ընդհանրապես չեմ առիթ չի եղել անձամբ շփվելու, բայց եթերների ընթացքում բարբերաբար շփվելով իսկապես զգում ես, թե որքան հրաշալի դրական էներգետիկա ունի մարդը, եւ որքան մեծ պաշար, որը բազմիցս խոսելով այսպես անընդհատ չես սպառվի։ Արտուր ջան, շնորհակալություն ձեզ այս գեղեցիկ ներկայացման համար։ Ինձ հետաքրքիր է ուրիշ ովքեր են ներգրավված այս ներկայացման մեջ, նրանց անուններն էլ բնականաբար տանք, որովհետև հանդիսատեսը կպատկերացնի, թե ընդամենը 3 մարդ, 3 դերասան են ներգրավված։ Ինչ է, մեզ մոտ կան նաև 2 այլ դերասաններ ունենք, Աննա Նուրիջանյանը եւ Լիլի Վարդանը, շատ աղանդավոր դերասաններ են, շատ աղանդավոր անձնավորություններ են, ընդհանրապես մեր երեխաները շատ հրաշալի անձնավորություններ են, մեզ շատ հետաքրքիր է իրար հետ, մենք շատ հետաքրքիր ենք շփվում, մենք շատ հետաքրքիր ենք աշխատում։ Ու անդրադառնալով այդ կրթության հարցին, վերջիվերջո դուք եկաք այն մտքին, ոնց որ մի քիչ լուսաբանացեք ինչը, որ ես էի ուզում, ասենք, ձեր խոսալու ժամանակ մտածում եմ դրա մասին, որ այդ կրթություն հասկացողությունը, այդ լսելով այդ ճանապարհը, որ ասենք իրանք երկուսն էլ անցել են, դա հենց կրթությունը, հենց դա է, այդ փորձը, այդ երկար աշխատանքը, այդ շփումը տարբեր մասնագետների հետ, տարբեր դերասանների, տարբեր ռեժիսորների հետ, ու այդ ընթացքը ես կարծում եմ, որ դա ամենալավ դպրոցն է, որը որ եւ պապն է անցել, եւ Մարինեն է անցել, ես ինքս անձամբ Մարինեն հետ արդեն մենք շատ երկար ենք աշխատում, ես կարծում եմ, որ ես կարող եմ վստահեցնել, եթե նույնիսկ ես չիմանայի, ասենք, իր անցած փորձը, ինքը արդեն բավականին երկար փորձա ձեռք բերել, ասենք այս ընթացքում ինչ որ մենք աշխատել ենք, բայց միջև այդ ինքը արդեն շատ ավելի մեծ փորձ ունեցել, այնց որ այս դեպքում դա մի քիչ ավարտեն հարաբերական է դառնում, ասենք իրանք կրթություն ունեն, մասնագիտական թե չունեն, ես կարծում եմ, որ իրանք ունեն ու շարունակում են այդ ձեռք բերել ավելի շատ, ամեն անգամ ավելի զարգացնելով դա եւ աշխատելով, որտեվ այս դեպքում եւ պապը, եւ Մարինեն, եւ նույնպես եւ Լիլին, եւ Աննան նենց մոտեցում ունեն իրանց աշխատանքին, որ իրենք իսկապես չեն բավարարվում, եւ այն ուղղությունները, որոնք որ իրանք ստանում են, այն առաջադրանքները, որ իրանք ստանում են, իրանք շատ հետաքրքիր ձևով հետևում են դրան ու աշխատում են դրա վրա, այնպես որ ստեղ մարդկային ֆակտորը շատ մեծ նշանակություն ունի, ու իրանք բոլորն էլ օժտված են այդ ցանկությունով, այդ գիրքը ունեն իրանց մեջ մասնագիտության նկատմամբ, եւ կարծում եմ դա շատ տեսանելի է, որովհետեւ մենք տեսնում ենք նրանց էկրաններին, տեսնում ենք իրենց
իրենց որակը, ինչպիսի որակ են իրենք կարողանում ներկայացնեն մեզ։ Ես բազմիցս եղել եմ, որ շփվել եմ մարդկանց հետ ու ամեն անգամ, երբ որ մեր poster-ը երբ որ տեսնում են, ասենք poster-ի վրա ցավոք Պապը չկա, բայց Մարինեն կա եւ Լիլին, եւ ասենք Մարինեի արձագանքը, երբ որ Մարինեին ամեն անգամ տեսնում են, դա դա դեպք չի եղել, որ մեկը չարձագանքի կամ անտարբեր լինի, ասում են, այ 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 իրան շատ ենք սիրում, իրան շատ ենք սիրում, իրան շատ ենք սիրում։ Այ հիմա մի հետաքրքիր հարց, ինձ հետաքրքիր է, մտավախություն չկա, յուրաքանչյուրն էլ մի կերպար արդեն մարմնավորել են, ունեն այսօր այդ կերպարը, եւ շատ հաճախ վախը կա հանդիսատեսի մոտից արձագանքը, ասենք Պապին ճանաչում են մեկ այլ կերպարում, Մարինեն մեկ այլ, դուք այլ դերերեք ստանում։ Չէ, չէ, չէ։ Տարբեր հերոսասերիալներից կամ ավելի շատ, այսպես տարածված։ Չեք վախենում, որ այդ մտավախությունը չկա, ուրիշ ձև կասոցացնեն, այսինքն այն կերպարը, որը որ դուք պետք է ստանձնի Պապը կամ օրինակ Մարինեն կամ մյուս դերասանները, իրենց մոտ ասոցացվում է արդեն այլ կերպ, չէ՞, ասում են, որպես սերիալի, այս սերիալի ես հերոսն եմ, հա, եւ այդպես են ընդունում օրինակ Պապին կամ Մարինեին։ Նախև առաջ ես այդ վախի տարիքը արդեն անցել եմ։ Իմ մոտ նման վախերը ընդհանրապես գոյություն չունեն։ Իսկ ինչ վերաբերում է այդ ասոցիացնելու, որ իրանք փորձեն կապել, ասենք, իրենց ծանոթ կերպարների հետ, ես կարծում եմ, որ չէ, ես կարծում եմ, եւ Պապը եւ Մարինեն հրաշալի աշխատանք են արել, ու ես ինքս բեմի, ասենք, աշխատելու ժամանակ ես ինքս կարողանում եմ տեսնել նրանց ուրիշ մի կերպարի մեջ, ես ինքս իրանց տեսնում եմ, լրիվ մի ուրիշ մարդ եմ տեսնում, որը որ կարծում եմ ամենահետաքրքիր ու ամենաֆանտաստիկ երևույթն է, որ կարող է կատարվի դերասանի հետ, երբ որ ինքը կարողանում է ստեղծել մի կերպար, որ դու նույնիսկ ճանաչելով մարդուն դու սկսում ես տեսնել մեկ ուրիշ մարդու։ Սա շատ կարևոր է, շատ հետաքրքիր է, ու շատ հետաքրքիր է այն, որ պարբերաբար մարդուն ուրիշ կերպ ես ճանաչում, չէ՞, բայց հետո շփվում ես նրա հետ կամ թե կուս տեսնում ես մեկ այլ կերպարում, սկսում ես այդ կերպարին սիրել, այդ կերպարին հավանել ու այդ կերպարին երկրպագել, այդպես շատ հետաքրքիր մի բան է թատրոնը կամ կինոն կամ հեռուստատեսությունը։ Այսուհետ ներկայացման մասին խոսենք, բացենք մի փոքր որոշակի փակագծեր, եթե կարելի է իհարկե, ինչ է իրենից ներկայացնում այսուհետը, ինչ է տեսնելու հանդիսատեսը, ինչ ենք տեսնելու մենք առհասարակ։ Եվ ինչով է տարբերվում մյուս ներկայացումներից այս ներկայացումը։ Տարբերվելու առումով ես կարող եմ ասել, որ մենք վերադարձել ենք կլասիկ թատրոնի բոլոր կանոններով կազմված ներկայացման աշխատանք, շատ լուրջ ժամանակով անցած, որովհետև մենք տարիներ շարունակ զբաղվում ենք արդեն սրանով, փորձում ենք եւ անթադ ավելանում ենք։ Ես կարող եմ իմ կերպարի մասին ասել, որ բավականին դժվար եւ միևնույն ժամանակ շատ հետաքրքիր կերպար է, որովհետև կարելի ասել ամբողջովին տարբերվում է իմ իրական Մարինե կերպարից, էությունից, չնայած ես երևի թե ունեմ այդ հատկությունները, ինչ որ Արտուրը շատ ճիշտ աշխատելով ինձ հետ բերեց, հանեց այդ որակները, ինչ որ պետք էր կերպարին, որ ես կարողանում եմ մարմնավորել։ Որն է։ Որը կդժվարանամ ես պայն ասեմ, կերպարի հետ կապած շատ արագ խոսող, արագաշարժ մտածում եմ, այսպես ես սովորաբար ավելի հավասարակշռված եմ եւ սիրում եմ խոսել այն, ինչ որ արդեն մտածել եմ, եւ համենայն դեպս այս սպոնտանի այդ պահը այդքան էլ չկա ինձ մոտ իրական կյանքում, բայց կերպարս այդպեսին է, ու ինքը խոսում է առանց մտածելու մեկ-մեկ, հետո է հասկանում, թե ինչ ասես, ու ինչ որ անթատ, ինչ որ բաների մեջ է անգնում, ինչ որ պատմությունների ու իրավիճակների ծիծաղելի, ու հետաքրքիր արձագանքներ ունի, ինքը շատ հետաքրքիր ռեակցիաներ ունի, այն ինչ որ կատարվում է, այն ինչ որ ասում է, մի խոսքով շատ… Այսինքն կերպարը լրիվ լիարժեք, այսպես արդեն մարսել ես եւ քոնն ես դարձել։ Հուսով եմ, այո, հուսով եմ, այո, դեռ պրոցեսի մեջ եմ, էլի բաներ կա, որ անթատ աշխատում եմ։ Այո։ Դե այդ արդեն ամսի 5-ին ցույց կտա, վստահ եմ, որ այդ օրը կներկայացնեմ իմ լավագույնը։ Այո, այո։ Թատրոնը հետաքրիր բան է, ասենք հատկապես ինչ որ վերաբերում է դերակատարման, դերասաններին, նորից անդրադառնանք, ասենք, այդ հայտնի խոսքին, որ ասում է, ես նույնիսկ իմ 100-րդ ներկայացումը չեմ խաղացել, ես չեմ կարող շատ բան ասել իմ կերպարի մասին, որովհետև մենք գիտենք, որ ներկայացումները
տարիներով խաղացող ներկայացումներ են լինում, չէ՞, մենք ասենք մենք տեսել ենք, մենք ծանոթ ենք եղել մեր թատրոններում, երբ որ ռեպերտուարի մեջ տարիներով ներկայացումը խաղացվել է։ Ներկայացում կա նույն Մայակովսկի թատրոնում, ասենք 20 տարի, Ջիգարխանյանը 20 տարի ներկայացում է խաղացել, նույն կերպարը 20 տարի, դուք պատկասում եք, ասենք այդ 20 տարվա մեջ ինչքան է այդ կերպարը փոփոխվել նույն ձևի մարդու հետ ու հետաքրքիր մի բան է կատարում, իհարկե, երբ որ աշխատում ես երկար մի կերպարի վրա սկսում ես աշխատել, դու ինքդ ուզես թե չուզես, սկսում ես դառնալ այդ կերպարը։ Դա ես կարծում եմ, որ դա տենց process կա, որը որ կատարվում է, որտեվ այդ աշխատանքը, այդ հոգեբանական, ասենք, քո մտածմունքները, քո որոնումները, քո պատկերացումները, դու անդադ, ասենք, այդ դրա հետ աշխատում ես մտքում, անշուշտ դա քեզ վրա ազդում է, դու սկսում ես դառնալ այդ կերպարը։ Շատ հետաքրքիր process է։ Եվ իրական կյանքում էլ սկսում ենք անկախ մեզանից խոսել, բարեր օգտագործել, որոնք եւ ներկայացման մեջ են, ու մեկս մյուսին շարունակում է, արդեն ասենք սովորական մի տեղ, որտեղ որ ծանոթ չեն, մենք կարող ենք ինչ-որ բան ասենք, դրանից հետո շարունակություն, թեմա ու տեքստից մի հատված, մյուսները ասենք նայեն։ Բայց ինձ թվում է հավես բան է։ Շատ ես ներգրավված չեմ եղել երբեք ու չեմ էլ պատկերացնում, բայց ես այսպես որ մեկ-մեկ ուսումնասիրում ես, զրուցում ես դերասանների հետ, ասում ես ինչ հաճելի է, երբ ամեն անգամ ինչ-որ մի կերպար ես մարմնավորում ու չգիտեմ, ինչ որ ժամանակ ապրում ես այդ կերպարով, հետո դժվար չէ այդ կերպարից բաժանվել, այդ է հետաքրքիր, պրծա, վերջ, ներկայացումը մայիսի 6-ն է, ավարտվեց ներկայացումը։ Ինչ է այս դեպքում։ Հա 5-ին ավարտվեց, 6-ին արդեն չէ՞ վեր։ 6-ին շատ լավ է լինել։ Հա շատ լավ է։ 6-ին ամեն ինչ։ Այդ կերպարից բաժանվելը դժվար չէ։ Մենք չենք բաժանվում, կերպարը շարունակում է ապրել։ Ինքը այնտեղ միտեղ թաքնված, քեմի դու չգիտես էլ նույնիսկ որ ինքը այնտեղ է։ Կերպարը միշտ մնում է։ Մեր դեպքում իհարկե մենք պետք է խոստովանենք, որ ինչ որ մենք անում ենք, անելու բան չի։ Ես լուրջ եմ ասում, ասենք ինչ որ մենք անում ենք, անելու բան չի, որովհետև այսքան աշխատել մի ներկայացման համար, թեկուզ 2, թեկուզ 3, մենք նորից այս խոսակցությունը մեզ մոտ նորից եղել է, մենք խոսացել ենք սրա մասին։ Դա իսկապես խելագարություն է, դա այդքան աշխատել, նորից եմ ասում, մի 2, 3 ներկայացման համար, չէ։ Ինչն է դա։ Դա ճիշտ չի։ Ինչու՞։ Բայց այդքան աշխատես մի երկու ներկայացման համար, առաջին ներկայացումը, երբ որ խաղում են թատրոնում, դա նոր սկիզբն է, նոր հանձնումն է։ Ներկայացումը ամիսներ շարունակ, հետո նոր սկսում է կենթանանալ, նոր սկսում է ապրել, նոր շունչ է սկսում ձեռք բերել, նոր դերասանները սկսում են ընթացքում իրաց գտնել։ Այստեղ դու աշխատում ես, գնես ինչ-որ միտեղ, ինչ-որ մի կապչունի որտեղ, կարող է լինի, ասենք, ինչ-որ մի հատ ստուդիա լինի, կարող է լինի ռեստորան, կարող է լինի մի ուրիշ, ասենք, հաստատություն, ու իմիջալուզ, որը որ մենք շատ շնորհակալ ենք մեր հովանավորներից, ովքեր որ մեզ տրամադրել են այդ տեղեր ու մի քանիսն են նրանք, եւ Փարի ստուդիա, ասենք, ոնց որ կռունկ ստուդիան ա եղել, եւ ասենք նույնիսկ ասենք Daycare-ը, նորից Glendale Hills-ը, Exo Auto Group-ը, որը որ իրանց տեղն ա մեզ տրամադրել, մեկ այդ տեղը, այդ սա Regency ռեստորանը, ասենք, մենք աշխատում ենք ինչ-որ մի տեղում, դու ամիսներ շարունակ աշխատում ես, հետո մի օրվա մեջ պետք է այդ ամեն ինչը փորձես բերես մի տարածության մեջ, որը որ բեմա կոչվում, բերես այդտեղ այդ ամեն ինչը, բերես այդ քո պատկերացածը, բերես այդտեղ դասավորես։ Ու այդ ամիսների արած աշխատանքը մի ներկայացում, երկու ներկայացում, ես նորից եմ ասում, եթե դերասանների, ես ամեն անգամ զարմանում եմ, ես այս մարդիկ իրանք ուրիշ օթով շնչող մարդիկ են, իրանք ուրիշ բաներով ապրող մարդիկ են, որովհետև այդքան աշխատել, նորից եմ ասում, մի ներկայացման համար, ուրիշ աշխատանք, եթե մենք ուրիշ բնագավառին վերաբեր մոտենանք, ասենք, փորձենք օրինակ վերել, տենց դեպք համարյա թե հնարավոր չի գտնել, որ մարդիկ, ասենք, այդքան աշխատանք անեն, որտեպ սա արվելու է, որպիսի դա կյանք ստանա, այդքան դու այդքան կյանք ես դնում, այդքան ժամանակ ես դնում, որ ինքը նոր պետքա կյանք ստանա ու ապրի, հանդիսատես, դու խաղաս, իսկ այս անգամ մի հատ ներկայացում։ Իրականում այդ ամեն ինչը մեծ նվիրում ապահանջում, համբերատար աշխատանք, իմանալով, որ մի օր, վերջնական օրը, որը որ պիտի ներկայացնենք, մենք արդյունքը տեսնելու ենք, մեր տարիներ շարունակ աշխատում ենք, բայց իրականում ասեմ, ես կոնկրետ իմ պահով ասեմ, ես ինչի եմ այսքան երկար մնացել այս նախագծի շուրջ, որովհետև մենք ժամանակ ենք ունեցել, որ դաթարներ ա եղել, որովհետև խումբը մարդիկ եղել են, դուրս են եկել կազմից, հետո նորից ա վերականգնվել,
Իմ հիմնականում այստեղ լինելու համբերատար սպասելու եւ անպայման այս գործը ներկայացնելու պատճառներից մեկ երկուսը ասեմ. Արթուր Դարփինյան իր որպես մարդ անձնական իր տեսակով իր որակները իր պատկերացումներն ու նվիրումը իր աշխատանքին եւ պրոֆեսիոնալիզմը, որ ես տեսնում եմ, թե ինքը ինչպես է աշխատում ու ես ինչքան բան ունեմ իրենից սովորելու։ Ու ես ոնց եմ աճում, ես ինքս իմ աչքին տեսնում եմ այդ զարգացումը, որը հետո օգնում է ինձ մնացած իմ աշխատանքների համար։ Ֆիլմ կլինի, ներկայացում կլինի, ուրիշ։ Ես հիմա հարստանում եմ, ես հիմա կրթվում եմ։ Բայց այդ ամեն ինչից զատ առաջին հերթին Արթուր Դարփինյանի մարդ տեսակը։ Այո։ Եթե ուրիշ մեկը լիներ, միգուցե եւ այսքան չհամբերեի, չսպասեի, ես էլ մյուսների նման ասեի, գիտեք, չի ստացում, կներեք, տեսություն։ Ես համաձայն եմ, որովհետեւ մեր հեռուստաընկերությունն էլ չափազանց մեծ հարգանք ունի Արթուրի նկատմամբ, ու մենք սիրով ենք անում այն, ինչ որ այսօր ներկայացնում ենք, եւ սիրով ենք ներկայացնում մայիսի 5-ին երեկոյան ժամը 6-ին կայանալիք այսուհետ ներկայացումը, որը վստահ ենք, որ լեփլեցունը լինելու ջերմ հանդիսատեսով, ծափահարություններով, իսկ բեմում մենք վայելելու ենք շատ սիրված դերասանների, ունենալու ենք թե ժպիտ, թե որոշակի տխրություն եւ որոշակի ամփոփում մեր մեջ, թե ինչ պետք է փոխել ու ինչ անել։ Ինձ խոսեցինք բոլորի կերպարներից, պապ ջան, ինչ դեր ունես, ինչ ներկայացում, ինչ կերպարում ես հանդիսանալու, կրկին սենց սիրուն սիմպաթիշնի տղու, թե շնորհակալություն, չէ, մի հատ հետաքրքիր բան կա, երբ որ ես չեմ սիրում խոսել կերպարից, երբ որ փորձում եմ դարձնել իմը, այդ նույնն է, ոնց որ ինձանից խոսեմ, ու ես ինձանից խոսել չեմ սիրում։ Արի խոսենք կերպարից։ Մենք խոսենք ինձանից։ Փորձում եմ մոտ լինել, ինչքան հնարավոր, աշխատում ենք դրա վրա։ Կերպարը էլի ինձանից անկախ շատ տարբեր հատ ուրիշ անձնավորություն է, ուրիշ երիտասարդ է, փորձում իրան դարձնել իմ, ասենք ոնց որ Մարինեն նշեց, մենք բոլորս ունենք բոլոր մարդկանց երևի տեսակները մի մարդու մեջ կա, ուղղակի պետք է գտնել ու բացահայտել, քաշել դրանք։ Հիմա մեր գործը հենց կոնկրետ դա է, ու քաշում ենք, ես կոնկրետ քաշում եմ մի հատ երիտասարդի, որ որը չգիտեմ։ Մեղմ ասած։ Ասա Մարին։ Չեմ ասի։ Թեթև սոլիկ։ Ահա։ Կնամոլ։ Հա։ Այո։ Թեթև սոլիկ, կնամոլ, ամորացել եմ, որ մենք ընդհանուր բաներ ունենք։ Կնամոլ հետ կապած։ Թեթև սոլիկության։ Չէ, այդ ամեն ինչից զատ շատ ինքնասիրահարված, իրան թվա, որ ինքն է եւ կա, ու ինքը գիտակ է իր աշխատանքի մասնակի, իհարկե պապը այդպես չի համեստա, բայց նա բոլորն են համեստ, հետաքրքիր մի բան կա, երևի Արթուր Դարփինյանից է դա գալիս, իր համեստությունը անկախ իր կամքից տարածվել է նաեւ մեզ վրա, եւ բոլորս շատ համերաշխ աշխատում ենք, բոլորը մեկը մեկի մասին հոգտանելով, հարգելով, մյուսի կարծիքը լսելով, ամենակարևորը, ոչ մեկ չի ասում, թե ես գիտեմ, ես աշխատել եմ, ես չունենք մենք այդ փոքր ընտանիքը, որ հաճախ հանդիպում, ասենց իրար հետ լավ ժամանակ ենք անցկացնում, շատ հաճախ հարցեր ենք տալիս, խորհուրդ ենք հարցնում մեկս մյուսից, անկախ նրանից, թե Արթուր Դարփինյան դա ասել է, ես լսում եմ, շնորհակալ եմ, հետո ասում եմ ճիշտ արեցի, պապին եմ հարցնում, մյուսին, ու դրանով եւ ամբողջանում ավելի կարծում հասնանում եք, երբ աս թատրոնին բնորոշ մեկը մյուսի տակ մեղմ ասած խորել տարբերակը մեզ մոտ չկա, դիլետանտիզմ բան է ասած, կներեք այդ բառի համար, բայց պիտի ասեի, որովհետեւ շատ տարածված է դա, մեզ մոտ այդպես չի, մենք մեկս մյուսին շատ սիրում ենք, շատ հարգում ենք եւ գնահատում ենք։ Պարզապես այդտեղ ավելի շատ է երևում, այդ է հարցը մենակ, թե չէ կյանքում։ Ես շատ սիրեցի ձեզ եւ շատ սիրեցի արդեն իսկ ներկայացումը, բայց մայիսի 5-ին եւ մայիսի 6-ին մենք կխոսենք նաեւ եթերում, վստահ եմ ներկա գտնվելուց հետո մեր հերուստադիտողների հետ կկիսվենք ու նաեւ կլսենք հերուստադիտողների արձագանքը։ Այսօր այդ ներկայացումը մայիսի 5-ին երեկոյան ժամը 6-ին
Glendale High School auditorium-ում տեղի կունենա, բարեկամներ, վստահ եմ այն մարդիկ, ովքեր տոմսերը արդեն ամրագրել են հանգիստ, այսպես նստած սպասում են մայիսի 5-ին, իսկ ովքեր չեն հասցրել ձեռք բերել, նշված հեռախոսահամարներով կարող եք զանգարել կամ online տարբերակով այցելել ticketmiket.com եւ ձեռք բերել ձեր տոմսերը։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր տաղավարում են, շնորհակալություն այն մարդկանց, ովքեր դեռ մասնակցություն են ունենալու ներկայացման մեջ, առից չունեցանք նրանց հետ այս ընթացքում շփվելու, բայց կարծում եմ բեմից կսիրենք նրանց էլ ու առիթ կունենանք ծանոթանալու։ Արթուր Դարփինյան, Մարինե Մինասյան եւ Պապ Պողոսյան, շնորհակալություն ձեզ այս հրաշալի եթերի համար, հրաշալի հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ ու հեռուստատեսության։ Միշտ պատրաստ, մեր հեռուստաընկերությունը միշտ բաց է տաղանդավոր ու սիրված մարդկանց առջև։ Շնորհակալ ենք, հանդիպենք մայիսի 5-ին, երեկոյան ժամը 6-ին, ցտեսություն բարեկամներ։